Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Բաշխարամանյան, ասացիք, ինչպես հաջողվեց ուղաթիռով հասնել Հայաստան, իսկ Արցախի մյուս ռազմաքաղաքական ղեկավարությունը ոչ։ Դուք շահարկում են, որ դուք չեք գերեվարվել։ Ես չեմ կարա մեկնաբանել որոշումները, որ կայացում էին Ադրբեջանում, եւ այդ մարդկանց ձերբակալելու, գերեվարելու վերաբերյալ որոշումները կայացնում էին ադրբեջանցիները։ Ես չգիտեմ ինչու իմ պահով նման որոշում չի կայացվել, դրա պատասխանը ժամանակի ընթացքում մենք կստանանք։ Այսինքն իրանք չեն կարող ուղաթիռով գալ, ես այդ պատասխանը չեմ։ Պարոն Շահրամանյան, դուք նշեցիք, որ այդ պատասխանատվությունը ստանձրեցիք, ներողություն ես համեմատության համար։ Նիկոլ Փաշինյանը 44 օրյա պատերազմի վերաբերյալ նշում էր, որ կարող էր զոհեր չունենայինք, բայց լիներ այն արդյունքը, ինչը կլիներ։ Հիմա դուք գնացիք այդ բանակցություններին եւ այդուհանդերձ Արցախի Հանրապետության լուծարման հրամանագիր։ Հնարավոր չէ՞ այդ բանակցություններին օրինակ չգնա, եթե չգնայիք, ինչ է լինելու։ Ես այդ լուծարման վերաբերյալ իմ դիրքորոշումը բազմիցս հայտնել եմ, ես խնդրում եմ, որ եւ Նիկոլ Փաշինյանի ասածը եւ ես մի քանի անգամ պատասխանել եմ այդ հարցին, չեմ ուզում անդրադառնալ։ Չէ, եթե ելքը նույնն է լինելու, պարոն Շահրամանյան, այդ դեպքում այդ բանակցությունների իմաստը ո՞ր է։ Ոչ մեկ չէր կարա կանխատեսել, որ ելքը ինչպեսին է լինելու, մինչև վերջի վարկյանը արցախցիները չեն ցանկացել լքել իրենց տները, իրենց բնակավայրերը, եւ մենք բանակցում ենք նաեւ ադրբեջանական կողմի հետ, որպեսզի պահպանենք իրավիճակը կայուն եւ սկսենք բանակցություններ Արցախի եւ Արցախի ժողովրդի հետագա ճակատագրի վերաբերյալ։ Պարոն Շահրամանյան, տեսեք, բայց ադրբեջանի կողմից համապատասխան չենք ստացել մենք այդ երաշխիքները, որ այո, ժողովրդը կարան անվտանգ այնտեղ շարունակեն ապրել։ Պարոն Շահրամանյան, ԽՊ-ն տեսեք անընդհատ մեղադրում է, ասելով, որ օրինակ կարող էր Սոֆիայում բանակցություններ լինել եւ ելքը այլ լիներ, բայց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը նախընտրեց գնալ ադրբեջանական ելլախ։ Ու մեղադրում է, որ հենց այս ամենը պլանավորված էր եւ Արցախի հանձնումը, Արցախի հայաթափումն ու այն ամենի, ինչ եղավ 2023 թվականի սեպտեմբերին, նախանշված էր ու համաձայնեցված էր հենց Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության հետ։ Ես չեմ կարա մեկնաբանեմ այդ անհետեցությունները, ինչ վերաբերում է Սոֆիայում բանակցությունների վերաբերալ, այդ ժամանակ նախագահ էր Արայիկ Հարությունյանը, եւ ինչքան ես տեղյակ եմ, Արցախյան կողմը երբեք բանակցություններից չի հրաժարվել, ոչ մի տեղ, ոչ մի պարագայում։